Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախ պարոն Ռուբինյան, շնորհավորում եմ ձեզ ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ և մաղթում եմ հարգասաբեր աշխատանք, ինչպես նաև ողջունում եմ իմ գործընկերներ Հայկ Կոնջուրյանի և Վահագն Ալեքսանյանի թեկնածությունները, որպես ազգային ժողովի նախագահի տեղակալի, որպեսզի ազգային ժողովի նախագահի տեղակալներ և հաշվի առնելով թե պարոն Կոնջուրյանի որպես քաղաքացիական պայմանագիր ֆրակցիայի ղեկավար գործունեությունը, թե պարոն Ալեքսանյանի գործունեությունը որպես պատգամավոր, թույլ տվեք կանխագուշակել, որ վերջիններս լավագույնս կկատարեն իրենց պարտականությունները ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում։ Եվ հաշվի առնելով, որ այս քննարկումները մեզ հնարավորություն են տալիս հիմնվելով նախորդիվ ելույթ ունեցած պատգամավորների ելույթների վրա նոր քննարկման տարածություններ բացել, ես կօգտվեմ այս առիթից և կանդրադառնամ մեր գործընկերներից ոմանց խոսքից տարբեր դրվագների։ Այսպես, առաջինը կուզեմ անդրադառնալ Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանի ելույթին, որը ըստ էության բաժանված էր հիմնական 3 մասերի կամ անդրադառնում էր հիմնական 3 խնդիրների, որոնցից առաջինը իրենց պատկերացրած ինչ-որ մեր պատկերացմամբ մտածածին դեմոգրաֆիական, ժողովրդագրական խնդիրներ են, որոնք կախված են մեր երկրի գլխին, երկրորդը ուրեմն գյուղատնտեսական խնդիրներն են, այն խնդիրները, որոնց առջև այս պահին մեր գյուղացիները կանգնած են մասնավորապես արտահանման հետ կապված սահմանափակումների համատեքստում, և երրորդը Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանի բացման խնդիրը, և անդրադառնալով այս խնդիրներից յուրաքանչյուրին, սկսելով առաջինից, որը վերաբերվում էր դեմոգրաֆիական խնդիրներին, որի մասին խոսում է պարոն Կարապետյանը, մի խնդիր, որը մեր պատկերացմամբ ուղղակի գոյություն չունի, բայց որպեսզի այս խնդիրը փարատվի կամ այս կասկածները փարատվեն, պարոն Կարապետյանը ոչ ավել ոչ պակաս հղում է անում ադրբեջանցի X պաշտոնյայի և ասում է, ահա տեսեք, այս պաշտոնյան սենց բանը ասե և հետևաբար դրա հիման վրա մենք պետք է այս օրենքը ընդունենք, այսինքն լուծում է մարդը առաջարկում։ Ես ուզում եմ հիշեցնել, հարգելի գործընկերներ, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում, երբ այս նարատիվը գտնվում էր իր բարձունքի վրա մեր մեդիատիրույթում և այդ թվում մենք ամենօրյա ռեժիմով տեսնում էինք նոր տեսանյութներ արհեստական բանականության կողմից ստեղծված այդ մղձավանջ հիշեցնող և բարոյականության սահմանը հաճախ հատող տեսանյութների, ահա այս համատեքստում, երբ նույն պարոն Կարապետյանը և մեր գործընկերները Ուժեղ Հայաստան դաշինքի շփվում էին լրատվական տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ և ի պատասխան այս հարցերի, թե որտեղից ընդհանրապես այս նարատիվը ի հայտ եկավ և ինչու եք դուք այս նարատիվը առաջ մղում մեր քաղաքական դաշտում, նրանք մշտապես հղում են կատարել ադրբեջանցի տարբեր պաշտոնյաների, հասարակական գործիչների և ըստ էության սլաքները գնում է դեպի Ադրբեջան։ Եվ այս տրամաբանությամբ, հարգելի գործընկերներ, համաձայնվեք, որ առնվազն տարօրինակ գործելակերպ է, հաշվի առնելով այն, որ կարելի ասել Ադրբեջանի թե քաղաքական շրջանակներում, թե ոչ քաղաքական, մերձ քաղաքական կամ հասարակական շրջանակներում մշտապես հնչել են տարբեր տեսակի և բովանդակության հայտարարություններ, որոնց եթե մենք այս կերպ արձագանքեինք և մշտապես արձագանքեինք, կարծում եմ մեր քաղաքական, մեր տեղեկատվական դաշտը բացի ադրբեջանական նարատիվներից որևէ այլ տեսք չէր ունենա։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանի ամենաբարձր մակարդակի ղեկավարությունը և մասնավորապես ղեկավարի մակարդակով երկար տևական ժամանակ պնդում էր կատարում առ այն, որ Հայաստանի սուվերեն տարածքով պետք է անցնի էքստրատերիտորիալ կամ արտատարածքային միջանցք։ Մի միտք, որը տևական ժամանակ հնչել է ադրբեջանական մեդիա տիրույթում, այդ թվում պաշտոնական մակարդակում, որին հակադարձել է հայկական կողմը և որի արդյունքում մենք ունենք թրիփ նախագիծը, որովհետև որևէ կետ նմանատիպ էքստրատերիտորիալ կամ
կամ արտատարածքային միջանցքի մասին չկա, ավելին մի քանի անգամ արձանագրվում է, որ բոլոր ճանապարհները եւ ենթակառուցվածքները գործելու են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո։ Եվ այդ տրամաբանությամբ ես ենթադրում եմ հարգելի գործընկերներ, որ եթե նախքան վերջին համապետական ընտրությունները TRIP նախագծի հետ կապված պայմանագիրները ստորագրված չլինեին, բացի 300,000 ադրբեջանցիների մասին այդ մղձավանջային AI վիդեոներից, մենք կտեսնեինք հավանաբար ինչ-որ միջանցքներ, որտեղ տարբեր ադրբեջանցիներ էին վազվզում եւ այս վիդեոների քանակը եւ այս տեսահոլովակների քանակը բնականաբար կլիներ անգամներ ավել։ Եվ կարծում եմ այն պայից սկսած, երբ մեր քաղաքական ուժի կողմից հրապարակային հերքում տրվեց առայն, որ նման թեմա առհասարակ չկա եւ հերքվեց բոլոր հնարավոր ձևով, այդ կետից ի վեր շարունակել այս թեման պահել Հայաստանի Հանրապետության տեղեկատվական դաշտում, ոչ այլ ինչ էր, քան տեղեկատվական տերրոր եւ դիվերսիա Հայաստանի Հանրապետության բնակչության նկատմամբ։ Հաջորդ հարցը, որին անդրադառնում է պարոն Կարապետյանը, գյուղատնտեսական խնդիրներն են եւ այս խնդիրը օբյեկտիվորեն կա, առկա է եւ մեր կառավարությունը ամենօրյա ռեժիմով զբաղվում է այս խնդիրով, զբաղվել է եւ շարունակում է զբաղվել, բայց տարօրինակաբար այս հարցի վերաբերյալ պարոն Կարապետյանը Սաֆարովյան օրենքին տրամաբանության շրջանակներում որևէ լուծում չի առաջարկում, նա ընդհանրապես ասում է հղում է անում հայ քաղաքական մտքի ուժին եւ ասում է, որ հայ քաղաքական միտքը ունակ է այս հարցը լուծելու, բայց հարգելի գործընկերներ, կա մի դրվագ, որը վստահ չեմ, որ բոլորդ ուշադրություն դարձրել եք, որի վրա բոլորդ ուշադրություն դարձրել եք։ Պարոն Կարապետյանը ասում է, որ հայ քաղաքական միտքը ունի ընդամենը 6 ամիս այս խնդրին լուծում տալու համար։ Պարոն Կարապետյան, կխնդրեմ առիթ ունենալու ժամանակ հաջորդ ելույթում արձագանքեք, թե ինչ 6 ամսվա մասին է խոսքը եւ որտեղից ընդհանրապես այս 6 ամսվա թեման եւ նարատիվը։ Եվ երրորդը խոսք է գնում Հայաստանի եւ Թուրքիայի սահմանի բացման մասին, այստեղ պարոն Կարապետյանը ըստ էության մի տարօրինակ լուծում է առաջարկում, նախ արձանագրվում է, որ խնդիր կա, սրա հետ մենք համաձայն ենք իհարկե, բայց դրանից հետո ասում է, որ արձանագրում է, որ երբևէ Թուրքիայի կողմից սահմանը չի փակվել պայմանավորված հայոց ցեղասպանության խնդրի արծացմամբ, հետևաբար պետք է այս խնդիրը բերել օրակարգ հայ-թուրքական հարաբերությունների եւ սա է առաջարկում, այսինքն լուծումը ըստ պարոն Կարապետյանի, որպեսզի օր առաջ հայ-թուրքական սահմանը բացվի, հետևյալն է, պետք է ցեղասպանության հարցը բերել հայ-թուրքական հարաբերությունների օրակարգ եւ դարձնել դրա առանցք։ Եվ վերջում պարոն Կարապետյանը հավելում է, որ Ադանան իր հայրենիքն է։ Եվ այս առումով պետք է արձանագրել, որ ուժեղ Հայաստան դաշինքի եւ Հայաստան դաշինքի գործընկերների արտաքին քաղաքականության վերաբերյալ պատկերացումները որևէ բանով չեն տարբերվում, որովհետեւ երեք ըստ էության Իշխան Սաղաթելյանը ասաց, որ իրական Հայաստանի մոդելը ինքնաոչնչացման տանող ճանապարհ է, այսօր պարոն Կարապետյանը ասում է, որ Ադանան իր հայրենիքն է, հիշեցնենք, որ Իշխան Սաղաթելյանի քաղաքական ղեկավարը ասում է, որ 29740 եւ այլն կիլոմետրի մեջ պետք չի սահմանափակվել, պետք է նայել դրանից դուրս եւ այս ամբողջը թերևս ամփոփելով կարելի արձանագրել, որ որևէ տարբերություն մենք չունենք քաղաքական եւ մասնավորապես տարածաշրջանային արտաքին քաղաքականության վերաբերյալ պատկերացումների համատեքստում։ Եվ խոսելով Հայաստան դաշինքի մեր գործընկերներից, իհարկե հնարավոր չի չխոսել Տիկին Խամոյանի ելույթի մասին, նա կրկին փորձում էր համոզել մեզ եւ մեր հանրությանը, որ ընտրությունները կեղծվել են եւ թերևս երեկվա իմ ելույթում ինձ չստացվեց բավարար հանգամանալից այս թեմային անդրադառնալ, ես կուզեմ ասել հետևյալը, հարգելի գործընկերներ, նույնիսկ եթե այսօրվա իշխանության փոխարեն լիներ մի սարսափելի տոտալիտար իշխանություն, որը 5 անգամ Քոչարյանի տարիների իշխանությունից ավելի բիրտ կլներ եւ տոտալիտար, միևնույն է ձեր շահերից չի բխում խոսել նման խնդիրների մասին։ Ես վերանում եմ բուն բովանդակությունից այս քննարկման, որովհետեւ պարզ է, որ մեր իշխանությունը բիրտ եւ ընտրագող չէ, բայց այնուամենայնիվ, երբ դուք մտնում եք այս դիսկուրսի մեջ, ըստ էության դուք փորձում եք հասարակությանը համոզել, որ մենք ձեզնից էլ վատն ենք։ Այսինքն դուք գիտեք, որ դուք վատն եք, դուք ձեր մարտավարությունը կամ ռազմավարությունը եթե կուզեք, նրանում է, որ դուք մեզնից վատն եք, հարգելիներս։ Մենք
ձեզնից վատը երբեք չեն կարող լինել, դա պրակտիկայում գրեթե անհնար բան է, ես խնդրում եմ փոխեք ձեր մարտավարությունը, շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։